ինչպես բոլոր քաղաքակիրթ երկրներում, այնպես էլ ուրեմն Հայաստանում որոշեցի, որպեսզի լինի աճպարարների միություն, հայ աճպարարների միություն։ Դա ճիշտ ասած իմ երազանքներից մեկն էր, որ տասնյակ տարիներ առաջ երազել էի դա անպայման լինի Հայաստանում, քանի որ ես մի քանի ընկերությունների անդամ եմ, աշխարհական ընկերությունների, և որոշեց, թե ինչու Հայաստանում չլինի, որովհետև մենք ոչ մեկից հետ չենք մնա, և ունենք տաղանդավոր շնորհալի շատ դերասաններ եղել են կամ դեռ կլինեն, ինչու չունենանք այդ ընկերությունը, որպեսզի զարգացվի աշխարհական ուրեմն արվեստաձևը նաև Հայաստանում։ Մենք բոլոր արվեստաձևերից լավ ենք, երկն է, պարն է, նկարչությունն է, քանդակագործությունն է և այլն, հա, և ինչու արվեստը, այս արվեստի տեսակը չզարգացվի Հայաստանում, սա իմ ուզող մտքերից մեկը, և իմ երազանքներից մեկը իհարկե իմ ստորմ է կատարվեց, որովհետև այսօրվա օրով մենք ունենք արդեն հայ աշխարհների ընկերություն, որը քանի գնալով ավելի շատանում, ավելի մեծանում է այդ ընկերությունը։ Դա բացվեց ապրիլի 1-ին, որոշեցին հենց այդ օրը անել ապրիլի 1-ին, քանի որ ապրիլի 1-ը համարվում էր կատակի և խաբելու օրը, ես որոշեցին հենց այդ օրը բացել և ամիսը մեկ անգամ մենք հանդիպում ենք, և ամենակարևոր ուրեմն նպատակներից մեկը աշխարհների ընկերություն բացելը դա նա է, որ որպեսզի իմ կարծիքով մեր երիտասարդների, մեր իրականության մեջ, Հայաստանի իրականության մեջ մեր երիտասարդներին, պատանիներին կտրենք փողոցներից, որովհետև այսօրվա դրությամբ մեր պատանիները, ովքեր որ դպրոց են գնում, շատերը չեն սիրում սովորել, գոնե թող սովորեն ինչ-որ մի մասնագիտություն, իսկ այս մասնագիտությունը ինքը շատ հետաքրքիր է, ներքաշող է, այսինքն այրան մեջ մտնող է, և կարող է երեխային փողոցից կտրել, որովհետև ինքը շատ հետաքրքիր է։ Իսկ երեխային, եթե ինչ-որ բան հետաքրքիր է, նա պայման դրանով հետաքրքրվում է և զբաղվում է։ Աշխարհական արվեստի բազմակողմանի օգտագործումը որպես մի նոր միջոց բարձրացնելու էսթետիկական և գեղագիտական մակարդակը երիտասարդների և պատանիների մեջ նպատակներից մեկը, հա, այն ինչ որ հիմա խոսում ենք։ Կազմակերպել սեմինարներ, իրենց համար կազմակերպել եմ սեմինարներ անդամների, դասախոսություններ, դա ինչով է ուրեմն հետևում այդ ամեն ինչը, որ ունենալու են հյուրեր, շուտով Կանադայից ունենալու են աշխարհ հայ աշխարհ հյուր, որը կարող է և անցկացնելու աշխարհների համար դասախոսություններ և սեմինարներ, բացահայտելով շատ գաղտնիքներ, դա իհարկե միայն անդամների համար, միայն անդամների համար։ Կազմակերպելով ուրեմն դասախոսությունը բաց ցուցադրումների մասին, որը իմ ասացի, ստեղծագործական հանդիպումներ, փառատոններ, մրցույթներ, ներկայացումներ և այդ տեսակի բաներ։ Այսօր ինչպես տեսակ ես հրավիրել եմ Լևոն Հարությունյանին, մենք էլ ենք ունեցել հյուրեր, էքստրասենսներ, հոգեբաններ, սա ես բոլորին բերում եմ այն բանից տարբեր ոլորտի մարդկանց, որպեսզի հասկանան, որ աշխարհությունը միայն այն չէ, որ ֆոկուսը ցույց տվեց իր ուրախացան զարմացան և դրանով ավարտվեց, չէ, աշխարհությունը ունի շատ մեծ հոգեբանություն, փիլիսոփայություն, ես ամեն ինչ պետք է իմանան, օգտագործում են գիտության տարբեր ճյուղեր, ինչպեսին է ֆիզիկան, մաթեմատիկան, քիմիան, աշխարհության մեջ ամեն ինչ օգտագործվում է, ամենակարևորագույն բանից մեկը հոգեբանությունը, դրա համար ես տարբեր ոլորտի մարդկանց եմ հրավիրում, որպեսզի աշխարհը երբ որ բարձրանում դեմ արդակ, ինչպես ասել տեսակ, Լևոն Հարությունյանը մի քանի ուրեմն տեղեկություններ տվեց մեր աշխարհներին, թե աշխարհը ինչպեսի դերասան պետք է լինի Լևոն Հարությունյանը, ոչ թե միայն աշխարհը, այլ նաև պետք է լինի դերասան, այսինքն պետք է ունենա դերասանական վարպետություն, և այդ ոլորտից տարբեր ոլորտներ ծրագրում են, որպեսզի ճանաչեն և ճանաչեն մեր աստղերին ավելի մոտիկից, ավելի լավ, հա, մեր ճանաչված մարդկանց, դրա հետ միասին նրանցից քաղեն ինչ-որ նյութեր, սրան ասեմ։ Եվ իհարկե ամենակարևոր բանը ես ուզում եմ ասել, որ լինելու է աշխարհների պատմության թանգարան, որովհետև այսօրվա դրությամբ մենք ունենք այդ արվեստաձևը օգտագործվել է, աշխատում են այդ արվեստաձևով, բայց երբեք չեք մտածել, թե ինչ մարդիկ են եղել, ինչ տեսակի աշխարհներ են եղել հայ ազգի մեջ, հա, և այդ պատմության թանգարանը լինելու է, որպեսզի ոչ թե միայն մեր աշխարհները ծանոթանան, այլ ամբողջ ազգը իմանա, ամբողջ շանրությունը իմանա, թե ինչպիսի արվեստագետներ ենք ունեցել աշխարհական ժանրի մեջ, ինչպիսի ունենք և դեռ ինչպիսին կունենանք։